Ինչպես բոլորիս հայտնի է, մեր շրջանում շատ ընտանիքների հիմնական զբաղմունքը դարձել է արտագնա աշխատանքը։ Տնից հեռանալը շատերի համար ոչ թե ընտրություն է, այլ անհրաժեշտություն։ Տղամարդիկ, երբեմն նաև երիտասարդները, ամիսներով ու տարիներով հեռու են մնում ընտանիքից, հաղթահարելով օտարության, ծանր աշխատանքի ու անորոշության դժվարությունները։ Տանը սպասող մայրերն ու կանայք իրենց ուսերին են վերցնում ընտանիքի հոգսը, իսկ երեխաները մեծանում են հոր կարոտով։ Թեպետ արտագնա աշխատանքը որոշ չափով լուծում է սոցիալական խնդիրները, այն նաև իր հետ բերում է բաժանման ցավը, հոգեբանական ծանրություն և ընտանիքի ջերմության պակաս։ Սակայն մեր ժողովրդի աշխատասիրությունն ու համբերությունը շարունակում է ուժ տալ հավատով, որ այս դժվար աշխարհն անցողիկ է, և մի օր աշխատանքը կլինի հենց հայրենի հողում։ Արդեն սեզոնը բացվել է խոփաներթլու արտագնա աշխատանքի, այսինքն հիմնական արտագնա աշխատանքի երթողները ընտանիքում ծանրաբեռնվածությունը, ընտանեկան սոցիալ կարիքներով ստիպված մարդիկ կերթան արտագնա աշխատանքի։ Տունը մնացողին համար է շատ դժվար է, քանի որ գարնան գլուխ է, արդեն խոփանին սեզոնը բացվել է, տանը տղամարդը իհարկե պիտի երթար ընտանիքը ապահովի, իսկ այդ ամբողջ բեռը վերն որ ասենք գյուղատնտեսության մեջ կա, վարել է, ցանել է, հողագործությամբ զբաղվել է, այդ տանը կնիկ մարդուն համար շատ դժվարություն է։ Բայց ստիպված են համակերպվել այդ կյանքին հետ, որ համ տղամարդը դուրս երթա փող աշխատի, ապահովի ընտանիքը, համ է տունը մնացած տանը անդամները, թեկուզ մեծ, պզտիկ, գյուղատնտեսությունով զբաղվեն, որ կրնան իրենց գոյությունը պաշտպանել։ Հիմնականում էդ է, կերթան ինչու համար, կերթան փող աշխատել, որ ընտանիք պահեն, բայց էս քանի տարի արդեն Ռուսաստանի հետ կռիվները խանգարեցին, չգիտեմ, էնտեղ է դժվարություն է, որովհետև ժողովուրդը կերթան կաշխատին, կրնա հնար ալի որ չկրնան իրենց աշխատանքին արդյունքը տուն ճամփե կամ է չես էլլեքա։ Կու գան էն հույսով, որ գոնե երթան հաջորդ տարին իրենց աշխատանքը նորից ետ բերեն, կրնա բերեն, կրնա չբերեն։ Ահան այսման վիճակ է, էս մեր ժողովրդին վիճակը վերնոր շատ ծանր է, վերնոր բարդություն է, համ ընտանիքի տղամարդուն համար, համ ընտանիքին անդամներուն համար։ Քանի որ դպրոցական ունին, հագնել կուզեն, ուտել կուզեն, այդ երեխաներուն ապահովել է պետք։ Ստիպված են, կարիք են ելնելով մարդիկ երթան արտագնա աշխատանքի։ Էս մեր ռայոնն էնքան մեծ չէ, որ ապահովե սաղ երիտասարդներուն կամ սաղ տղամարդկանց էստեղ աշխատանքով ապահովե, որ չթողնեն ընտանիքներն երթան։ Համ իրենք կարոտով կերթան էնտեղ քանի ամիսներ մնան, համ է ընտանիքին, մանավանդ փոքր երեխաներուն համար շատ դժվար է հորեն երկար ժամանակով բացակայելը։